Hargeli. Hargeli. Համակահակացիներ, հարգելի ընկերներ, հարգելի հետևողներ, ես թերևս երկար չեմ սպասի այս լայվը, կարծում եմ ավելի ճիշտ կլինի, որ տեսագրությամբ դիտեն մարդիկ, գտնվում եմ Շահումյանի ոստիկանության մոտ, որտեղ բերել են այն երիտասարդ տղային, որ ինչ չեմ էլ ճանաչում, Արամ Նիկոլյան ասում են անունով, որը այսօր այդ ծանրամարտի առաջնություն կոչված անհասկանալի միջոցառման ժամանակ Ադրբեջանի դրոշի հետ վարվել էր այնպես, ինչպես ցանկացած իրեն հարգող ժողովրդի տարածքում վարվում են, իրեն իր նկատմամբ ցեղասպանական քաղաքականություն իրականացնող, իր զավակներին մորթող պետության խորհրդանիշների նկատմամբ, մի բան, որը որ ավելի քան բնական է, և այդ երիտասարդին թուրքի կոշիկ լիզողների հրահանգով ձերբակալել են և բերել են Շահումյանի ոստիկանություն, այստեղ քաղաքացիներ են հավաքվում, ես մի փոքր հերոյ եմ եկել, որպեսզի կարողանամ այս լայվը իրականացնել, չնայած կեսգիշերն անց է, բայց ես կոչ եմ անում ի աջակցություն Արամ Նիկոլյանի գալ Շահումյանի ոստիկանություն, որ այդ թուրքի կոշիկ լիզողները հասկանան, որ կան կարմիր գծեր, որոնք որ իրենց հայ համարող, հայի ինքնություն ունեցող մարդու համար պարզապես ոտնակող անել չի կարելի։ Ավելին ես այստեղ իմացա, որ կարծեք թե ծանր հոդված են այս երիտասարդի վրա փորձում կարել խուլիգանության երրորդ մաս 4-ից 8 տարի ժամկետով ազատազրկում թուրքի շահերը պաշտպանող մեր հայրենիքը մեզնից խլած, մեր եղբայրներին մորթող, մեր հողը գրավող, դրանով հպարտացող պետության շահերը պաշտպանողները. Ես սա համարում եմ ծայրահեղ վտանգավոր բան, և ուղղակի տեղիցս վեր եմ կացել, եկել եմ, և ներս չեմ էլ մտնում, որպես փաստաբան չեմ էստեղ, իմ գործընկեր Ալեքսանդր Կոչուբայևն է ներսում փաստաբանական գործունեություն իրականացնում, ուղղակի ես չեմ կարծում, որ այս պահին պատրաստ եմ նայել այն քննիչի աչքերի մեջ, ով պատրաստ է ստորագրել այս որոշման տակ, ու ես խոստանում եմ այդ քննիչին լուսանկարը տեղադրելու բարեկամները, թող նրա զավակների ընկերները, աստվածտավոր տատիկ պապիկեր ունենա, տատիկ պապիկները իմանան, թե ինչով է զբաղվում, ինչով է փող աշխատում, ինչով է տուն պահում այդ անձնավորությունը, անկախ դրանից, թե ինչ հրահանգ են տվել թուրքի կոշիկ լիզողները, այս որոշման տակ ստորագրող ես խոստանում եմ լուսանկարը տեղադրելու եմ